թե ինչա կատարվում լուսինի շուրջը, ես տեղյակ եմ։ Իսկ ինչից տեղյակ չեմ, այդ հաստատ քո խնդիրը չի։ Քեզ վերջին անգամ եմ զգուշացնում, հեռու ես մնում լուսինից։ Ո՞նց ես։ Այդ ո՞նց որ դու պիտի ասես, եթե եկել ես ուրեմն ինչ-որ բան կա, ինչ լարություն կա։ Ես հեռու ասում եմ, բայց քեզ պետք է հանգիստ պահես, հիմարություն չպետք է անես։ Դու քո այս քայլով մի բան ինձ հասկացրիր, որ այն ինչ անում եմ, պետք է ավելի արագացնեմ։ Այսինքն։ Այսինքն այն, որ շատ շուտով այդ ապացույցները քո առաջ կլինեն, ու ես վերջապես այս տնից կգնամ։ Չես պատկերացնի ոնց է շունչս կտրվում։ Լեռները կհիշեն այսօր Armenia Premium-ի եթերում։